կաթողիկոսի բացակայությամբ տեղի կարող է ունենալ եւ ինչպես կարող է ունենալ։ Ասեմ ձեզ, բոլորիդ քաջ հայտնի է, որ երեկ Ամենայն Հայոց Կաթողիկոսին է շինծու քրեական վարույթի հիման վրա երկրից դուրս գալու արգելք դրեցին, ինչպես որ գրեթե երկու շաբաթից ավել առաջ Գերագույն Հոգևոր Խորհրդի վեցը անդամ եպիսկոպոսների, արքեպիսկոպոսների վրա, նույն այդ վարույթի հիման վրա, որոնցից մեկը ես եմ։ Եվ ամեն պարագայի մեր եպիսկոպոսները հավաքվելու են Ավստրիայում։ Բնականաբար, Ամենայն Հայոց Կաթողիկոսի բացակայությամբ փոքր-ինչ փոխվում է եպիսկոպոսաց ժողովի կարգավիճակը։ Այն դառնում է եպիսկոպոսաց հավաք, որտեղ մեր եպիսկոպոսները միևնույն է հավաքվելու են և քննարկելու են զանազան հարցեր հուզող մեր եկեղեցուն և հատկապես այսօրվա իրավիճակների հետ։ Որևէ մեկը չի կարող արգելք լինել մեր եպիսկոպոսներին որևէ տեղ հավաքվելու։ Եվ նույնիսկ ոչ միայն հավաք, այլև Ամենայն Հայոց Կաթողիկոսի գլխավորությամբ եպիսկոպոսաց ժողով անելու։ Այդ մտացածին, այդ ցնորամիտ բաները, որ եպիսկոպոսաց ժողով Հայաստանից դուրս չի կարող լինել, դրանք պարզապես օդի մեջ գցած խոսքեր են, և զարմանում եմ, որ ամեն անգամ, չգիտես ինչու, մի խումբ ապիկարներ ուզում են մեր ժողովրդին պարզապես տկարամիտի և հիմարի տեղ դնել, բայց մեր ժողովուրդը շատ լավ հասկանում է այդ ամենը։